Ինձ համար զինվորական ծառայությունը ոչ թե մասնագիտություն է, այլ ապրելակերպ, որը պահանջում է մեծ նվիրում, եւ այդ գաղափարով արդեն 24 տարի զինված ուժերում եմ եւ անընդհատ ձգտում եմ կատարելագործել եւ զարգացնել իմ ունակությունները, մասնագիտական պատրաստվածությունը։ Ավարտելով ներկայիս Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիան համազորային հրամանատարի մասնագիտությամբ 2003 թվականից Էրիկ Մելիքբեկյանը բանակի սպայակազմի շարքերում է։ Իմ կարծիքով ազգը ուժեղ է բանակով, իսկ բանակի ուժը հանդիսանում է կրթված եւ բանիմաց զինծառայողը։ Ինձ համար զինվորական ծառայությունը դժվար, բայց պատվաբեր ծառայություն է։ Մեծ պատասխանատվությամբ եւ սիրով եմ վերաբերվում իմ մասնագիտական պարտականությունների կատարմանը։ Զբաղեցնելով զինվորական մի շարք պաշտոններ տարբեր զորամասերում, այժմ Էրիկ Մելիքբեկյանը համակարգում է բանակային զորամիավորման, ենթակա զորամասերի ֆիզպատրաստության եւ սպորտի պետերի աշխատանքը, համակորպուսային մարզական խաղերն ու մրցումները, ինչպես նաև անձնական օրինակով նպաստում զինծառայողների ֆիզիկական պատրաստության մակարդակի ամրապնդմանը։ Առողջ մարմինը առողջ մտածելակերպի արդյունք է, սկզբունքով փորձում ենք ավելի ֆիզիկապես կոփել մեր զինծառայողներին, մրցումների առաջնությունների միջոցով բացահայտում ենք լավագույններին, զինված ուժերի և օրինակ բերում մյուս անձնակազմին։ Ամենօրյա ջանքերի շնորհիվ ենթակա զինվորական ստորաբաժանումների սպորտային նվաճումները բազմաթիվ են, շեշտում է փոխգնդապետը, ներկայացնելով հաղթական գավաթներն ու տարբեր ժամանակահատվածներում ամբողջ զինված ուժերի մասշտաբով լավագույնը ճանաչված մարզիկ զինծառայողների լուսանկարներով ցուցատախտակը։ 2016 թվականից առաջիններից եմ եղել, ում շնորվել է զինված ուժերի ֆիզիկական պատրաստության դասային որակավորման պատվավոր մարզի կարգ, և 2019 թվականից զինված ուժերում կա զորամիավորման լավագույն ֆիզպատրաստության և զորամասի լավագույն ֆիզպատրաստության և սպորտի պետ մրցույթ, մինչև 2022 թվականը հանդիսացել եմ լավագույնը, գրավելով այդ մրցումում առաջի տեղը։ Այս տարի հույսով ենք էլի գրավել այդ տեղը։ Օգնդապետ Մելիքբեկյան, ու այսպես անընդհատ աշխատելով իր գիտելիքների հարստացման, ֆիզիկական ու մարտավարամասնագիտական հմտությունների զարգացման ուղղությամբ փոխգնդապետ Մելիքբեկյանը բոլորովին վերջերս գերազանց արդյունքներով հանդես եկավ նաև ատեստավորման քննությունների ժամանակ։ Առաջին քննությունը կրակային պատրաստություններ, որի գերազանց արդյունքը շատ ոգևորեց, և բարձր տրամադրությամբ շարունակեցի մյուս քննությունները։ Առաջնորդվել եմ, ստուգումները լավացնում են արդյունքները սկզբունքով, և հաճախակի ստուգումներ եմ իրականացրել ինքս ինձ։ Բարձր գնահատելով զինված ուժերում ատեստավորման գործընթացի ներդրման նշանակությունը, որպես բանակի մարտունակության ամրապնդման և սոցիալական բաղադրիչի դրական փոփոխության որակական նոր նշաձող, փոխգնդապետը համոզված է, յուրաքանչյուր զինծառայողի տրված է այդ հնարավորությունը վերստուգելու և օբյեկտիվորեն գնահատելու իր կարողությունները, դրանք ծառայեցնելով իշա հայրենիքի և ընտանեկան բարեկեցության։ Կարծում եմ, այո, իհարկե, բոլոր զինծառայողներն էլ կարող են ստանալ գերազանց արդյունքներ, պետք չէ խուսափել, այլ պետք է մարզվել և վստահաբար մասնակցել ատեստավորմանը։ Հովհաննես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։